Սպորը մնացել են Պահեստայինների նստարանին եւ խաղալու հնարավորություն է ստացել վտանգավոր հեռահաշ հարված Ալեմաոյի կողմից Յուրչենկ։ Ալեմաո շատ լավ է նկատում Արտյոմ Ավանեսյանին դեպի Տուգանային հրապարակ, Մայլսոն Լիվա ընդունեց գնդակը, շրջադարձ արված ու անհաջող ստացվեց։ Ուգան Բարձումյանը նկատեց դրան Նարսինգը եւ Լիման է սպասում փոխանցման։ Մայլսոն Լիմա պատասխան փոխանցում Արմեն Ամբարձումյան եւ գոլ։ Արարատ Արմենիայի ավակը առաջը իր թիմին մղում աշխի մեջ։ Մայլսոն Լիմայի փոխանցումը խաղում է Հայաստանի հավաքականում։ Վիմեր Կատի կոպից սխալ եւ Ալաշկերտը պատժում է Ժոզե Մբալո 1-1, բայց Ալաշկերտի ֆուտբոլիստները թույլ չեն տալիս մրցակցին հակագրոհել, այս անգամ գուցե ստացվի, եթե հաստի գնդակին Մայլսոն Լիման հասավ։ Լիման ընդդեմ Գրիգորյանի, Լիմա, Մայլսոն Լիմա եւ Յուրչենկոն է փրկում, Յուսուֆ Օտուբանջո կրկի Յուրչենկո։ Փայլում է Հայաստանի հավաքականի դարպասապահ, այս դեռ տեսնում ենք, այսինքն փոփոխությունը հաշվի առնելով դարպասը պաշտպանում է Դավիթ Յուրչենկոն համար 1, Բեյմար Անգուլո եւ դարպասաձողը փրկեց հիմա Ալաշկերտին, եթե ընթացավ առաջ չստացավ փոխանցում։ Ժոզե Մբալո հեռացնում է գնդակը Վիմեր Կատին։ Մայլսոն Լիմա Ֆուրցիձեին ֆրջանցեց, սարված եւ մոտական կյունը փակել է Յուրչենկոն։ ԲԿՄ-ի դեմ մրցավեճում փոխարինման էր մտել ու հաղթական գոլ խփել Շաղոյան, շատ լավ փոխանցում Յուսուֆ Օտուբանջոյին, Օտուբանջո դեպի Լիման եւ գոլ։ 2-1 Արարատ Արմենիան հաշվի մեջ առաջ է անցնում խաղերի ավարտ։ Հերվից սարված Վիմեր Կատին է փրկում, այսա արդեն լուրջ սպառնալիք էր։